Դա մեր հարգանքի տուրքն էր Թումանյանի 3 զավակների հիշատակին, ովքեր գնդակահարվեցին։ Մեկը տաշանակության մեջ հիվանդությունից մահացավ, երկուսը գնդակահարվեցին բոլշևիկների կողմից։ Ուրեմն Թումանյանի ընտանիքի առջև մեկ պարտք ունեինք։ Հովհաննես Թումանյանի թանգարանի տնօրենը պատմում է Խավարում ցուցահանդեսի մասին, որը թանգարանի տարածքում նախաձեռնվել էր դեռևս օգոստոսին։ Թանգարանի աստիճանավանդակներին ցուցադրված էին արխիվային փաստաթղթերից հատվածներ, որոնք ներկայացնում էին 1920-53 թվականների բոլշևիկյան բռնաճնշումները, որոնցով է դարձել 45,000 հայաստանցի։ Ցուցահանդեսը գործեց ընդամենը 22 օր։ Քաղաքականացված է, մեզ հետ համաձայնեցված չէ։ Այս պատճառաբանությամբ մշակույթի նախարարությունը փակեց այն։ Ցուցահանդեսի հանդեպ հետաքրքրությունը, սակայն, գնալով աճեց։ Նկարիչ Սարուհի Մուրադյանի նախաձեռնությամբ եւ անհատների ջանքերով նոյեմբերի 28-ին ցուցահանդեսը վերաբացվեց Սարգիս Մուրադյան պատկերասրահում։ Մեզ մոտ հիմնականը դա գեղանկար, քանդակ, ֆոտո է, այսինքն արվեստի ուղղվածություն ունի, բայց այս նյութը այնքան զարհուրելի է, որ մենք համարեցինք, որ մեր հանրության մի մասը, որը չի ուզում իմանալ դրա մասին, այնուամենայնիվ պետք է իմանա։ Կազմալուծել հայկական կրվող բանակը, կազմակերպել դասալքություն, ռազմաճակատում համոզել զինվորներին, որ չկրակեն հարձակվող թուրքական զինվորների վրա, չի ենթարկվել սպաների հրամաններին և հարկ եղած դեպքում ոչնչացնել նրանց։ Հույժ գաղտնի այս գրությունը նախատեսված է եղել ժողովում ընթերցելու և անմիջապես այրելու համար։ Ստորագրված է Հայաստանի Կոմկուսի Կենտկոմի անդամների կողմից։ Խավարում ցուցահանդեսում ընդգրկված նյութերը ներկայացնում են քաղաքական մշակութային գործիչների անուններ, որոնք իրենց տերակատարությունն են ունեցել բոլշևիկյան բռնաճնշումների ժամանակ. Անաստաս Միկոյան, Արտաշես Կարինյան, Խաչիկ Մուղդուսի, Նաիրի Զարյան և այլք։ Հինգերորդ շարասյուն և ազգային ամոթ առանձին պաստառով ներկայացված են դավաճանների անունները։ Ցուցահանդեսի կազմակերպիչները վստահ են, որպեսզի պատմությունը չկրկնվի, պետք է բացել արխիվներն ու ցանոթանալ մեր պատմության չլուսաբանված էջերին։ Մեզնից առաջ եւ մեզնից հետո մի քանի սերունդներ դաստիարակվել են բացառապես սուտ ներկայացված պատմության էջերով։ Այդ սերնդի մի մասը անկախանալուց հետո չուզեց իրազեկվի իրականում, այսինքն չուզեց առերեսվի պատմությանը, փագեց աչքերը, ականջները։ Մեկ ուրիշ փոքր մաս սկսեց կարդալ, ծանոթանալ, լինի դա գեղարվեստական, թե արխիվային նյութեր։ Սարգիս Մուրադյան պատկերասրահում Խավարում ցուցահանդեսը բաց կլինի մինչև դեկտեմբերի 24-ը։ Զուգահեռ ցուցադրություններ կկազմակերպվեն նաև Գյումրիում, Վանաձորում և Ֆրեզնոյում։ Աննա Կարապետյան, Հարություն Տոլանյան, Մշակութային ազդագիր։